Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին վերականգնել է երկրի վարչապետի թեկնածու Բիդինա Իվանիշվիլի քաղաքացիությունը։ Այս մասին հայտարարել է նախագահի մամուլի խոսնակ Մանանա Մաջգալաձեն։ Հիշեցնենք, որ դեռևս նախորդ տարվա հոկտեմբերին Սաակաշվիլի հրամանով Իվանիշվիլին զրկվել էր Վրաստանի քաղաքացիությունից։ Վրացական երազանք Դաշինքի առաջնորդը, ով Ռուսաստանի քաղաքացիությունից բացի ունի նաև Ֆրանսիայի քաղաքացիություն, հայտարարել է, թե նախագահի այդ որոշումը քաղաքական ենթատեքստ ունի։